Տեսնում ես, որ Սփյուռքում քո գերիների մասին չեն մտածում որևէ հավաքի, ի դեպ վերջին հավաքին ես էլ չեմ մասնակցել, որի համար ափսոսում եմ, անձնական զուտ զբաղվածության հետ էր կապված, բայց որևէ տառ ու բառ չենք խոսում մեր ռազմաքաղաքական էլիտայի մասին, մեր մյուս տղաների, որոնք գերի են, մենք միշտ ռազմաքաղաքական նշում ենք մի քիչ անտեսելով այդ երեխեքին, որոնք, չգիտեմ, 18 տարեկան են, 20 տարեկան են, անպատկերացնելի են ինչ որ կատարվում այդ մարդկանց հետ, ու մենք էստեղ ենք լուռ, Սփյուռքը այնտեղ է լուռ, բայց կարծում եմ, որ յուրաքանչյուր ժողովրդի պետք է պետությունը առաջադրանք տա։ Դա ինչ ուզում են թող ինձ ասեն, բայց պետության գործառույթն է իր ժողովրդին, հենց առաջնորդությունը դա է, որ դու տալիս ես առաջադրանք, ինչպիսին պիտի լինի այս տարածքում բնակվող մարդը, ինչ ազգային պատկանելիություն ունի, եւ այդ ազգային պատկանելիությունը պահելու համար ինչ գործիքներ են հարկավոր։ Այդ գործիքը ու առաջադրանք օգտվելու այդ գործիքից տալիս է պետությունը։ Եթե պետությունը լռում է, բացակայում է այդ կապը եւ շատ արագ, շատ մեծ մկրատով կտրում են այդ կապը, վերջ։ Այնտեղ այդ համայնքներին կապում է այդ ընդհանուր գաղափարը, որ Հայաստան, Արցախ եւ Սփյուռք, այդ եռամիասնությունը։